Մենք բազմից էինք անդրադարձ կատարել սպորտային եւ առավել եւս ֆուտբոլային հանդիպումներին։ Համեմատաբար անցյալ տարիների հետ այս տարի երկրում տիրող իրավիճակի պատճառով տեղի ունեցան ֆուտբոլային հանդիպումների մոտ 80%-ը։ Սակայն անկախ ամեն ինչից, պահպանելով անվտանգության կանոնները, անցկացվեցին, ինչպես մեր շրջանում, այնպես էլ շրջանից դուրս որոշակի առաջնություններ։ Սպորտի ավակ մասնագետ Վահե Իրիցյանը Վալերի Բրոյանի հետ խոսեցին անցկացված խաղերի եւ առանձնահատուկ Գանձայի թիմի մասին, որն այս տարի ունեցավ հիանալի արդյունքներ։ Այս տարի գրեթե մեր սպորտային միջոցառումներից 80%-ը չի կատարվել, չի անցկացրել եւ տեղի մեր մրցումները, որ մենք կազմակերպում էինք եւ դրսի այն մեր սպորտսմենները, ովքեր մասնակցում էին, բայց այդքան մրցում մենք չենք կազմակերպել, որոշակի մրցումներ էլի անցկացվել այստեղ մեր շրջանում եւ նաեւ դրսում եմ մասնակցել տարբեր քաղաքներում։ Մենք այսօր ուզում ենք խոսել առանձնահատուկ Գանձա գյուղի ֆուտբոլիստերին, թիմի վերաբերյալ, քանի որ այս տարի Գանձայի ֆուտբոլի թիմը հիանալի արդյունք ունեցավ մի քանի ասպարեզներում։ Դա մեր շրջանում անցկացվեց մինի ֆուտբոլի մրցում, դարձավ այնտեղ չեմպիոն, որտեղ մասնակցում էին 16 տարբեր թիմ։ Երկրորդ անցկացրեց այստեղ մեծ ֆուտբոլի մրցում, տեղ ունեցավ Գանձա գյուղում, այնտեղ էլ դարձավ չեմպիոն, իսկ այդ չեմպիոն թիմը պետք է մասնակցեր արդեն հետագա պայքարում։ Այս տարի նաև մենք մասնակցեցինք և Մաստեր լիգան, որը խաղում են, Մաստեր լիգա ֆուտբոլը խաղում են 7 հոգով, սա երկրորդ տարին է մենք մասնակցում ենք, և սիրողական ֆուտբոլը գրեթե արդեն 4-5-րդ տարին է։ Եվ այդ երկու ֆուտբոլները, և Մաստեր լիգան, և սիրողական ֆուտբոլը բաղկացած է 3 փուլով։ Դա կազմակերպում է Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիան։ Առաջի փուլը մենք պետք է կազմակերպենք մեր մունիցիպալիտետի մեջ։ Եվ երկու այդ մրցումներն էլ Գանձա գյուղը հաղթեց և դարձավ մեր մունիցիպալ չեմպիոն։ Երկրորդ դա փուլը ռեգիոնալ մեր խաղերն են, այսինքն 6 մունիցիպալիտետների միջև։ Գանձա ֆուտբոլային թիմը մասնակցելով այդտեղ սիրողական ֆուտբոլը դարձավ չեմպիոն առաջի անգամ, այդտեղ շրջանաձև էին խաղում, այսինքն 6 այս մունիցիպալիտետները իրարից պայքարում էին և ամենաշատ միավորները մասնակելով դարձավ չեմպիոն, որը մեծ հիանալի արդյունք է իր, և նաև Մաստեր լիգան, այնտեղ Մաստեր լիգայից մասնակցում էին, դուրս էին գալի երկու թիմ, լավագույնները, որպեսզի երրորդ փուլ շարունակեն, և Գանձա թիմը ընկավ այդ երկու լավագույնների միջև։ Հետագա պայքարը շարունակելով սիրողական ֆուտբոլը մի քանի օր առաջ ես էլ այնտեղ ժիրեբյովկայում մասնակցում էի օնլայն ռեժիմով, Վրաստանում մնացել էր 12 լավագույն թիմ, որից մեկը Գանձա թիմն էր, և այդ արդյունքում Գանձա թիմը ընկավ կենտրոնական Թիֆլիսի դեմ, որը կարող եմ ասել, որ ամենաուժեղ թիմն էր, Թիֆլիսի թիմը, այնտեղ ճիշտ է պարտվեցին, բայց ես համարում եմ, որ դա մեծ արդյունք է և հաղթանակ է, քանի որ Վրաստանում մնացել էին 12 թիմ ու իմ Գանձան ընկավ ամենաուժեղագույններին հետ։ Նաև հիմա թիմը շարունակում է Մաստեր լիգային, այնտեղ արդեն մնացել են Վրաստանի 16 լավագույն թիմերը և այնտեղ օլիմպիական ձև չէ, շրջանաձև պետք է խաղան, երկու մասի է բաժնված թիմերը, 8-8-ը և 7 անգամ պետք է հանդես գա թիմը, շրջանաձև, եթե այդտեղ լավ արդյունք ունեցանք, դարձանք չեմպիոն, արդեն Վրաստանի ֆեդերացիայի կողմից $5,000 պարգև կստանանք։ Տեսնենք, տղեկը լավ տրամադրված են, ես կարող եմ ասել, որ նման արդյունք դեռ չի եղել, որ մեկ թիմը երկու այդ ասպարեզում և Մաստեր լիգայի և սիրողական դառնա այստեղ չեմպիոն և դառնա ռեգիոնալ չեմպիոն և երրորդ փուլ ունի։ Դա մեծ շատ արդյունք է, ճիշտ է, մի քանի տարի առաջ ունեցել ենք ֆուտզալի ասպարեզում ռեգիոնալ չեմպիոն, բայց դա երկու փուլով եղել, երրորդ փուլը չի եղել։ Սա մեծ հնարավորություն է, որպեսզի բոլորն էլ տեսնեն, ավելի սպորտը զարգանա և մեր տղերքը մասնակցելով այնտեղ ավելի մեծ փորձ են ձեռք բերում և տարբեր թիմերի հետ են խաղում, դա մեծ զարգացում է, կարող եմ ասել,
այս մի քանի տարիներ ընթացքում, որ կազմակերպվեց այդ զարգացումը, նկատվեց, ավելի լրջորեն սկսեցին մեր թիմերը մասնակցել, ավելի լավ թիմ և լավ սկսեցին պարապել, ահա, և մի քանի տարվա ընթացքում այդ մենք արդյունքը միանգամից տեսանք։ Հուսով եմ հետագայում էլ մյուս տարել ավելի լավ ձև կլինի, քանի որ այս տարի շատ դժվար էր մեզ համար, շատ մրցումներ չթողեցին, բայց Վրաստանի ֆեդերացիային հետ այս ֆուտբոլները թույլատրեցին, ճիշտ այնտեղ կար, մենք որ կազմակերպում էինք այստեղ ֆուտբոլները, մեր շրջանում մենք այդ կանոններին խիստ ուշադրություն էինք դարձնում, որպեսզի շատ երկրպագու չլինի, որպեսզի այդ վիրուսի հետ կապված հանկարծ սպորտսմեններին խնդիր չլինի, առաջ հերթին մենք ուշադրություն ենք դարձնում մարդու առողջությանը, քանստեն մրցումներին, դրա համար մենք շատ մրցումներ չկազմակերպեցինք, իսկ ֆուտբոլը, քանի որ դրսում է, երկրպագու չենք թողնում, և խաղեր ընթացքում նույնիսկ ստուգում էին ֆուտբոլիստները, ջերմաստիճան ունեն թե չէ, եթե այդ խնդիրը կար, միանշանակ չէին թողնում խաղալու, այսինքն բոլոր այդ կանոնները պաշտպանվում էին, և այս ընթացքում էլ մեր աշխատող Վալերի Բրոյանը միշտ հետևում էր, գնում էր հետները խաղերի ընթացքում, բոլորը մենք ուշադրության տակ էինք վերցնում, և հուսով եմ այդ 7 խաղն էլ կմասնակցենք, լավ արդյունք կունենանք։ Ճիշտ է, նման դեպք եղավ Գանձագյուղում, որ խաղացին, դա կապված էր սիրողական ֆուտբոլներ, եզրափակիչ խաղներ, պետք է խաղայի նախալսխեի, այսինքն հաղթող արդեն պետք է չեմպիոն դառնար, այնտեղ մի փոքր միջադեպ տեղ ունեցավ, կապված այս սուզաների հետ, ճիշտ է, մենք բոլորս էլ չհասկացանք, թե ինչ միջադեպ տեղ ունեցավ, այնտեղ պարզում եմ, որ մեկ այդ տատավորը ինչ-որ ինքը պետք է այդտեղ տատեր և ընթացքում փոխարնել էր ուրիշ մարդու, հետո այդ կոնֆլիկտ դրա հետ վեջ տեղ ունեցավ և ոչ մեր թիմի հետ կապված, ոչ ախալցխեի թիմի հետ, ոչ մի խնդիր չեղավ, իրանք թողեցին առանց պատճառ, լքեցին ստադիոնը և մենք զանգեցինք այդ նույնիսկ մեր տղերքը նկարել էին այդ միջադեպը, որ չհասկանալի դեպ կատարվեց, մենք զանգեցինք ֆեդերացիա, ուղարկեցինք այդ նյութը և այնտեղ պարզեցին և հաղթանակը շնորեց մեզ, քանի որ դա իրանց սխալն էր, բայց մինչև վերջ մենք այդպես էլ չհասկացանք, թե ինչի լքեցին, փողեցին։ Սպորտի մասնագետ Վալերի Բրոյանը վերջում կոչարեց բոլոր այն գյուղերին, որոնք այս տարի ֆուտբոլային հանդիպումների ժամանակ պասիվ էին կամ մասնակցություն չունեին, անպայման աշխատել, մարզվել և մասնակցություն ցուցաբերել հետագա հանդիպումներին։ Ես պրոստը կուզեմ մեր բանում խնդրել, ասել, որ ինչի չեն մասնակցել Գյոնդուրանսկի զոնան, մեծ գյուղը, Փոգան, Կարլով կան, հեշ մի բանին չեմ մասնակցել, ես խնդրեմ, որ ես մյուս տարին կան մասնակցեն այդ խաղերուն, մեր այդ խաղերը չէ, ֆուտբոլ չէ, բիսոլի ստարտ կա, ամեն ինչը, ու ասնանում ես էլի գուզեմ այստեղ Պողոսյան Ռուբիկին գովել, որպես լավ տրեներ, միշտ մասնակցել, ինտերես ունի ֆուտբոլին, հետո ես Հեդվիկ ես վերջի խաղը եղած Թբիլիսում, այնտեղ խաղացին ֆինալը Բորժումին հետ, ճիշտ է տարվան մեր տեղեկը 4-3, բայց ես կսեմ, որ Հեդվիկ հավասար խաղ էր, պրոստը մի քիչ պետք է պարաբիլ, կչեմ բանանել, այդպես բանել էլ խնդրում։ Սաղ հանդիպումների ժամանակ դուք մենք կարդիպում էր։ Հա, այդպես կերն է, չէ, բայց ախսխուղ հետ խաղից ուրուշ պամա չէ, լավ կենտունեն, լավ կազմակերված է թիլվիս, ընդեղ գիմնով, միկրավոնով, հաղորդելով, շատ լավ է, միշտ է սպասում ենք զանգին, որ երտանք արդենք երևի կոլեգան սաղ բացադերել է, կա սպասենք զանգին, որ տեղոց տանենք նորից տիրույս։